Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ 2 տարեկան երեխու համար որ գնում են բուժման վճարովի ա սարքել է, դա ղեկավարը։ 2 տարեկան երեխան որ չի քայլում։ 5 քանի անգամ վիրահատել ա, ղեկավարը մտածել է դե երեխու մասին։ Թողով, հա։ Դե այդ եմ ասում, ինչպիսի ղեկավար ա պետք, որ այդ Էս էս քանից հետո ինչ ղեկավար ուզենք մենք։ Կարևորը մարդկանց հասկանա։ Ուժեղ, լավ, նվիրված ղեկավար ժողովրդին։ Ինչ պիտի անի, որ հասկանան, որ համ ուժեղ է, համ նվիրված։ Պիտի հիմնականում պետության բոլոր արժեքները պաշտպանի ու սահմանները։ Ժողովրդի համար միայն աշխատի, ժողովրդին մի քիչ տեղ տան, խելացի լինի, մտածի ազգի համար, այդ տենց ղեկավար ա պետք։ Հոգսերով ապրող, խելացի, որոշում կայացնող, զարգացած։ Մոշնի լավ, բանվոր հարգող։ Բարեկիրթ եւ ժողովրդի դրության մեջ մտնող ղեկավար։ Համենայն դեպս իրենք ունեն այդ բոլոր լծակները, որ հասկանան, թե ինչ է պետք ժողովրդին։ Ինքը արտաքին քաղաքականությունը պետք է ճիշտ տանի։ Դե չգիտեմ ես ոնց ասեմ, այնքան որ մեր երկրի վիճակը լավ լինի, էլի։ Խելոք։ Խելոքը ո՞րն է, ժողովրդի։ Խելոքը ժողովրդի հետ ապրող, ժողովրդի հետ ապրող։ Երբ որ կտենաս դու լավ ես ապրում, ուրեմն լավ է։ Հա, մարդ էլ էլի, ժողովրդի համար մտածող մարդ լինի։ Հայրենասեր, ազգային մարդ, ազգի մասին մտածող։ Աթա ղեկավար։ Ժողովրդի սրտից դուրս եկած մարդ, որ եւ գյուղացու կյանքը իմանա, եւ միջին խավի, եւ լավ խավի մարդկանց կենցաղը։ Ուժեղ, ուժեղ, ուժեղ ղեկավար։ Արդար, ազնիվ, խելքով, կազմակերպիչ, աշխատասեր, երևի այդքան հայրենասեր։ Իսկ ինչ պիտի անի, որ այդ բնավորության գծերը ի հայտ գան։ Աշխատանքով։ Ժողովրդի հոգսերով ապրող մարդ։ Ղեկավար չկա, չենք էլ ուզում պատասխանենք։ Մի շնորհք ինքը ղեկավար ա պետք, սա լավը չի, էդ էլ ասեմ ձեզ։ Սա այս թոշակառուների հարցերն էլ ա վատ լուծել։ Լավ ղեկավար ա մեզ պետք է։ Գրագետ, հասկացող։